Եվս մեկ անգամ բարելու է սիրելի հայրենակից, մինչև հյուրասրահում իմ հյուրերին ներկայացնելը, ես այս պահին առաջարկում եմ դիտել Վաղվանից առաջ 16 մասից բաղկացած ֆիլմաշարի երկրորդ երաժշտական տեսահոլովակը, որի խոսքերի հեղինակն է Ռուբեն Թումանյանը, երաժշտությունը Արտուր Հակոբյանի, կատարումը Սարգիս Մանուկյանը։ Կվերադառնանք րոպեներ անց, մնացեք մեզ հետ։ Արփի Մեդիան ներկայացնում է Վաղվանից առաջ 7000 տարի Պապերդ կրվել են, որ տղատ ապրի Վաղվանից առաջ 7 րոպե մնաց Ժամանակը կանգնեց պատմության առաջ Ամեղ կնաց ավակի տամբուրի Ծնողների դեմ խոնարվի ծնքի արի Բաղվանից առաջ սիրտդ լայն բացի թող բոլորը ներս գան դու նրանց պաշտպանի Բաղվանից առաջ կաղովը ջրիր ընտանիքդ գրկիր Բաղվանից առաջ Բաղվանից առաջ տանդուրը ծասկիր Ու կայլիր դեպի վաղը վաղվանից առաջ Վաղվանից հետո ամելիք չունես Հայրենիքը թկված պիտի կարոտես Հայկական լեռների ջրի համհիշիր, հարազատ հողի սուր ձայնը լսիր, Վաղվանից առաջ ծորեն ասկրշույիր, ժամանակն է եկել, քարերը նետիր, դարերի խորքից միշմատի ենք ելել, և ոչ ոք երբեք մեզ ձերք չի մեկնել, Վաղվանից առաջ թշնամուն ենք հաղթել, երբ այը հայի ուսուսի է տվել։ Վաղվանից առաջ թաղովը ջրիր, ընտանիքդ գրկիր, Վաղվանից առաջ, Վաղվանից առաջ տանդուրը ծածկիր, Ու կայլիր դեպի վաղը Վաղվանից առաջ Վաղվանից հետո ամելիք չունես Հայաստան աշխարը պիտի պաշտպանես Հայաստան աշխար պիտի պաշտպանես։ Այո, պիտի պաշտպանենք մեր երկիրը, մեր հայ քաջորդիների զենքի շնորհիվ, մեր գիտնականների, մեր բժիշկների, իրավաբանների, մանկավարժների, մշակույթի շնորհիվ, բոլոր այն մարդկանց շնորհիվ, ովքեր յուրաքանչյուր օր քարը քարին են դնում Հայրենիքի շենացման համար, հանուն հայրենիքի վաղվա օրվա։ Վաղվանից առաջ ֆիլմաշարի մեջ իրենց աշխատասիրությամբ և մեծ նվիրումով հանդես են եկել մարդիկ, ովքեր էկրանից այն կողմ են, ում աշխատանքը չի երևում, բայց ում աշխատանքը շատ կարևոր է, կենսական է և անհրաժեշտ։ Ես այս պահին սիրով ուզում եմ ներկայացնել երկու շատ գեղեցիկ մարդկանց,
Ովքեր հանդիսանում են 16 մասից բաղկացած մեր ֆիլմաշարի ոճաբանը եւ նկարիչը։ Սիրով ուզում եմ ներկայացնել գործընկերներիս Վիկտորիա Աբրահամյան, ոճաբան, բարի լույս Վիկտորիա ջան։ Եվ Անուշ Մելքոնյան, նկարիչ, բարի լույս Անուշ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Դուք ինչպե՞ս, միշտ պատրաստ եք, ուժեղ եք, ձեզ ոչ մի դժվարություն էսպես չի կոտրում, բրավո, ապրեք, ձեզ ուղղակի արդից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել այն ահռելի աշխատանքի համար, որ դուք արել եք նկարահանումների ընթացքում, և միանգամից սկսենք մեր զրույցը։ Վիկտորիա ջան, ուրեմն տես, կինոն արկածների, գեղեցկության, հուզումների, երազանքների աշխարհը։ Եվ մեր դիտած ֆիլմերը նաև հագուստների ընտրությամբ են տպավորվում հեռուստադիտողների մոտ, հերոսի ճիշտ կերպարը ներկայացնող մոդելավորումով։ Որքանով է ձեզ հոգեհարազատ ֆիլմի հագուստի ձևավորումը, որքանով է այն ստեղծագործելու տեղ տալիս։ Սա իրականում իմ առաջին փորձն էր բազմազերյանոց ֆիլմի հետ աշխատանքում, և ասեմ, որ բավականին ծանր և աշխատատար պրոյեկտ էր, քանզի բացի այդ հսկա ֆիզիկական աշխատանքից, որը թե ես, թե ամբողջ նկարահանող խումբը կատարել են, ինձ մոտ կար նաև մի այսպիսի խնդիր, որ դու չես կարող, ինչպես սովորաբար նորաձևության ոլորտում է ընդունված, անսահման ստեղծագործելու հնարավորություն ունենալ։ Դու ունես հստակ սցենար, որին նախապես ծանոթանում ես, և հստակ կերպարներ, որոնց սիրում ես, և նույնիսկ երբեմն ունենում ես ֆավորիտներ, որոնց ավելի սրտացավորեն ես մոտենում, առանց կաշկանդվելու և նույնիսկ առանց մի կաթիլ խղճիխայից գալու, կարող եմ բարձրաձայնել, որ պարզապես սիրահարվել եմ մեկը բնականաբար Անուշի կերպարին, վստահ եմ ֆիլմը դիտելուց դա ակնհայտ նկատելի կլինի, քանզի նա մի երևույթ է, որը բազմաթիվ մերօրյա խնդիրներ է բարձրաձայնում իր կերպարով, սկսած էկոլոգիայից մինչև սերը բնության, գեղեցիկի և հայրենիքի հանդեպ, և Լուսիկի կերպարը, ով լինելով այդ գյուղի բնակիչ, միևնույն է, իր մեջ ունի անսահման կանացիություն և էլեգանտություն, ինչը և կոտրում է հենց այդ կարծրատիպը, թե գյուղի մարդիկ տարբերվում են քաղաքի բնակիչներից։ Ոչ, դա բնավ այդպես չէ, այսօր մեր գյուղում վստահաբար կարող եմ ասել, որ ապրում են շատ պրոգրեսիվ մարդիկ, ովքեր թե ստանում են բարձրագույն կրթություն, թե հագնվում են ճաշակով, իհարկե շատ ճիշտ է։ Ավելին ասեմ, մեր օրերի քաղաքը ցավոք սրտի այսօր դարձել է սառը եւ անտարբեր, իսկ գյուղում դեռ կա այդ երբեմնի հայի հյուրասիրությունը, բարությունը, մարդկայնությունը, եւ ես սրտան շնորհակալ եմ բոլոր այն կուրթանցիներին, ովքեր այդքան սրտաբաց ընդունեցին եւ ճանապարհեցին մեզ։ Գեցես, միանշանակ համաձայն եմ ասածդ յուրաքանչյուր բառի հետ։ Վիկտորիա, որտեղ են, որքանով է այսպես ասեմ, քեզ երկու դաշտ կա, որտեղ դու արդեն մեծ փորձ ունես, դա հեռուստատեսությունում հաղորդումներն են և արդեն ֆիլմաշարի մեծ փորձ ունես, այսինքն վաղվանից առաջը։ Որտեղ է ավելի հետաքրքիր քեզ ի վերջո, մարտահրավ չելենջները որտեղ են ավելի այսպես քեզ մոտիվացնում։ Իրականում ֆիլմի հետ աշխատանքը քեզ բավականին այսպես սխալ կլինի ասել, բայց ստրեսային տուփի մեջ է դնում, և դու քո կոմֆորտ զոնայից դուրս ես գալիս, այդ ստեղծագործելու հնարավորությունը չես ունենում, և բավականին բարդ է աշխատելը։ Ինձ ավելի հաճելի է հաղորդման ֆորմատը, որովհետև կա բազմաթիվ նորաձևության տրենդեր, կա ստեղծագործելու հնարավորություն, և բնականաբար ստեղծագործ մարդու համար դա ավելի հաճելի է։ Անուշ ջան, ձեզ եմ ուզում հարցադրումով դիմել, կան արդյոք գունային լուծումներ, որոնք ընդգծում են կերպարի բնավորությունը, թե դա էական չէ։ Միանշանակ կան, կան գույներ, որոնք մարդու աչքը ավելի արագ է ընկալում, դրանք մի քիչ ավելի վառ գույներն են, որոնք տպավորվում են նաև, ու բնականաբար դետալներ կան, որոնք հիշողության վրա ազդում են, այսինքն ինչ-որ կարանք փոքրիկ գունավոր դետալով դա ֆիքսենք, որ այդ կերպարը դրանով կառանձնանա։ Որքանով էր դժվար վաղվանից առաջ ֆիլմի հագուստների ձևավորումը։ Հագուստների ձևավորումով իրականում զբաղվել է Վիկտորիան, ես ինչ-որ դետալներ, չգիտեմ, բրոշ կամ ինչ-որ ատրիբյուտներ եմ մաքսիմ պատրաստել։ Բավականին օգնել ես, համոզտություն պետք չէ։
Հիմնականում դեկորացիաների հարցով եմ զբաղվել, որոնք որ հետաքրքիր մարտահրավերներ էին ինձ համար։ Դա առաջին փորձն էր ֆիլմում աշխատելու ու մեծ պատասխանատվությամբ եմ մոտեցել։ Իսկ կարող եք հիշել մի դեպք, որը երբ որ վերջին վարկյանին օրինակ մի դետալ է պակասել եւ դիմել եք ծայրահեղ քայլի։ Նո ծայրահեղը մի քիչ հարաբերական է, ինչ որ չգիտեմ, անելանելի իրավիճակի եղել եւ դուք ելքը գտել եք։ Փոփկապից բան ստանալ։ Հա, իրականում նման դեպքեր շատ են եղել, երբ որ սյուժեում ինչ-որ բան է փոխվել ու այդ պահին տվյալ չեն կունեցել ձեռքի տակ, հա, պակասել է։ Ու ստիպած են եղել ինչ-որ այլ բանով ստանել, դա օրինակ փոփկապից ամենակրեատիվ Անուշի փոփկապից բաբիչկա ստանալն է, Վարկյանների ընթացքում 2 օր առաջ մեզ հյուրեր եկել Արան Կարաքյան, ով գնդապետի կերպարն էր մարմնավորում, եւ իր տպավորությունները ընդհանրապես ֆիլմի նկարահանումներից ինքը հատուկ առանձնացրեց ձեր աշխատանքը, շեշտելով ձեր պրոֆեսիոնալիզմը եւ կողմնորոշվելու հատուկ ձիրքը, որովհետեւ ասաց, դե հաշվի առնելով իմ չափսերը, իմ վրա հակուս դժվար է կարողանում որևէ մեկը գտնել։ Մի խոսքով ասաց, որ աղջիկները հետևից ինչ որ բաներ են արել կորսետային այո, լուսումներով հնարամտությամբ։ Անուշ, դու աշխատում ես քո ամուսնու հետ, այսինքն ասպարեզում եք, ընտանիքից գալիս եք ասպարեզից գնում եք տուն, չգիտեմ, այդ հարցը իրականում ինձ համար միշտ մնում է եւ պատասխանը չեմ կարողանում գտնել, հեշտ է արդյոք, երբ ընտանիքի անդամները, ամուսինները մասնավորապես աշխատում են նույն միջավայրում։ Անկեղծ ասած, ես էլ դեռևս չեմ կողնորոշում, այստեղ է դժվար։ Բայց մեկս մյուսին փոխհեռացնում ենք, թե աշխատանքում, թե կյանքում։ Այնպես որ կարծում եմ, ավելի շատ օգնում է, քան ինչ-որ խանգարում կամ։ Իսկ ով է միշտ ճիշտ։ Մեզ մոտ այդպիսի առանձնացումներ չկան։ Եթե կա խնդիր, կա ուրեմն լուծում, ունենք երկու տարբեր տեսանկյուններ, որի վերջով լուծման է եզրանքում, բայց ընդհանուր վեճեր կամ ինչ-որ ճիշտ սխալի խնդիրներ առայժմ չեն կունեցա, հուսով եմ չեն ունենա։ Դուք նկարիչ եք, ձեր ամուսինը ռեկվիզիտոր։ Խորհուրդներ տալիս է, կարողանում եք ճիշտ բան ասել, որը ոչ բարկացնի, բայց այդ պահին իր մտքով չի անցել, դուք էլ որպես կին ձեր հոտառությամբ, ձեր իմաստնությամբ կարողանում եք այնպիսի բան ասել, որ գործին օգնի եւ հակառակը լինում է արդյոք, որ այդ պահին դունյարթային կամ չգիտեմ իրավիճակի մեջ ես, որ չես կարողանում հենց ուղիղ պատասխանը գտնես, մեկ էլ ինքը գալիս ու ինչ-որ այդպես մի փոքրիկ դետալով տեղն է գցում ամեն ինչ։ Հա, իրականում Հայկը շատ ադեկվատ է։ Իտարբերությունից, երբ որ ինչ-որ ստրեսային սիտուացիա լինում կամ ինչ-որ, չգիտեմ, շատ արագ բան պատկա փոխենք, երբ որ ես ինձ արագ չեմ կողնորոշում ինչ անի վան, Հայկը հանգիստ, մի հատ հանգստացի ու մտածի ինչա պետք, ու տենց ամեն ինչ հարթվում է։ Մի դեպք եմ հիշում, երբ որ պետք է սնարյադներ սարքենք, հայերեն տարբերակը չեմ հիշում, կներեք, ու երկար ժամանակ որոշում ենք ինչից սարքենք, որտեղ շատ կարճ ժամանակ ունենք, վերջը նենց աբսուրդ տարբերակներից ենք սարքել, որ նատախ տարի ինչ-որ տենց շշից երկու ստեք լուծումներ են գտել, հա, որը իրականում ընդհանրապես չտարբերվեց բնականից։ Կարևորն արդյունքն է։ Կարևորն արդյունքն է, այո, նշանակ։ Ես ուզում եմ հարցնել երկուսիդ էլ, հա, այս հարցը։ Ինչ ֆիլմ կարող եք առաջարկել հեռուստադիտողին, որպես ոճաբան, հատկապես դու Վիկտորիա ջան, եւ իհարկե Անուշ, քո կարծիքն էլ հետաքրքիր կլինի, էսթետիկայի առումով ճիշտ ֆիլմ խորհուրդ տայք, որ մեր հեռուստադիտողը դիտի եւ եւս մի քիչ իր, այսպես ասած, ճաշակի վրա ազդի։ Իրականում որպես ռեժիսոր իմ ֆավորիտը Վեստ Անդերսոնն է, որովհետեւ թե որակային առումով, թե կրեատիվությամբ շատ տարբերվում է նա։ Վերջերս դիտել եմ Ֆրանսուսկի Վեսնիկ ֆիլմը, ֆենոմենալ, շատ գեղեցիկ նկարված ֆիլմ է, բայց եթե նորաձևության առումով դիտարկենք, երևի Նախաճաշը Տիֆենիի հետ, դա կլասիկա է, ինձ թվում է ցանկացած կին
ուղղակի դիտելով գերագույն հաճույք կստանա, ինչքան էլեգանտ եւ կանացի կերպար է, եւ երկրորդը իմ ամենասիրած սերիալներից մեկը Սեքսը մեծ քաղաքում, դե Կերի Բրեդշոուի կերպարը, նույնիսկ հիմա ներկա պահի նորաձևության ոլորտում կան տրենդեր, որոնք հենց նրա կերպարից են վերցրած, վերջերս շատ նորաձև էին բագետ պայուսակները, որը նույնպես այդ ֆիլմից էին, կամ Մերի Ջեյն կոշիկները, մի խոսքով շատ իրականում կան այդպիսի հագուստներ, որոնք հենց այդ ֆիլմից նորաձևություն են մտել, վերադարձել 90-ականներից. Եվ ինչորս թելադրում են ճաշակ։ Ինչորս թելադրում են, եւ ես ցանկացած կնոջ, ով ցանկանում է նորաձև եւ էլեգանտ լինել, ես միանշանակ խորհուրդ կտամ դիտել, եթե դեռ չեն հասցրել դիտել այն։ Իսկ դու կանուշ ինչ կասեք, ինչ խորհուրդ կտաք։ Ես խորհուրդ կտամ Գայ Ռիչիի ֆիլմը դիտել, իրենք ինձ համար հետաքրքիր են եւ սյուժեով, եւ լուծումները, որ արագ, շատ արագ է ընթանում։ Ու մի բան եմ ուզում ասել նաեւ, ես ֆիքսվել եմ նաեւ այս ֆիլմից հետո, երբ որ ցանկացած ֆիլմ նայում եմ, արդեն սկսում եմ շարժություն դարձնել թե ռեկվիզիտներին, թե ինչ-որ կադրի փոփոխությունից, կիքսերեն արել եւ այլն, սկսել եմ ավելի ուշադիր լինել նաեւ դետալներին, ինչ են օգտագործել եւ այլն, որը որ մինչ այդ չէին ունեցել նման փորձառություն։ Սովորաբար այս հարցը տալիս եմ դերասաններին, երաժիշտներին, բայց ես կուզենամ ձեզ, որպես ստեղծագործող մարդիկ, իմանալ ձեր կարծիքը եւ ձեր ցանկությունը ավելի ճիշտ։ Այ ինչի մասին եք երազում, ինչ պատմություն կուզենայիք դուք ներկայացնել Հայաստանում հայ լսարանի համար, որը լինի նաեւ ուսուցողական, որը լինի նաեւ մի փոքր ուսանելի, ճաշակ թելադրող, կա արդյոք ոճաբանի եւ նկարչի համար այդպիսի մի նշաձող, որ դուք կուզենայիք չմտածել գումարի մասին, լինել անսահմանափակ համապատասխան բյուջե, եւ դուք մի կարևոր, մի շատ լուրջ բանի փոփոխության համար, լսարանի համար, սերունդների գիտակցության համար մի ֆիլմ նկարել, մի ֆիլմում ներգրաված լինեք, ինչի մասին կլիներ այդ ֆիլմը, աղջիկների, հայրենիքի, կամ գուցե սիրո, որի մեջ գուցե եւ ներգրաված լինի այդ ձեր պատկերացրած աշխատանքը։ Օրինակ ըստիս, Հայաստանում շատ քիչ են ֆեմինիզմի հետ կապված ֆիլմերը, ինձ թվում է, որ մենք անընդհատ շատ ուրիշ ֆեմինիզմ ասվածի, ես նկատի չունեմ հենց բուն գաղափարը, այլ կնոջ սերը հենց ինքդ քո հանդեպ, որը նաև հագուստների միջոցով, դե իմ ավելի մասնագիտական է, չէ, ուղղվածությունը, ամեն ինչում մտածելակերպը, որ կինը պետք է տղամարդիկ էլ, ինչու՞ չէ, դու պետք է ներդաշնակ լինես ինքդ քո հետ, լինելով նորաձևության ոլորտի մասնակետ, ես միշտ բոլորին խորհուրդ եմ տալիս, որ կարիք չկա անընդհատ վազել տրենդերի հետևից եւ դրա միջոցով դու ինքդ քո եսը կորցնես, այսինքն մարդ պետք է ինքն իր հետ ներդաշնակ լինի, գտնի իր ոճը, եւ հենց մարդկային ներաշխարի հետ կապված, ինձ թվում է, հատկապես հայ կանանց բավականին անհրաժեշտ կլինի նմանատիպ ֆորմատի ինչ-որ մի բան դիտելը, ուսուցողական քաղել, ստանալ եւ ինքնագնահատական ինքնարժեքը ավելի կարեւորված զգալ իրեն։ Իսկ դա արդյոք ուղիղ կապչյունի հայ կնոջ կրթության, հայ կնոջ ընդհանուր որակի բարձրացման հետ։ Միանշանակ, այսինքն մենք ունենք ցավոք սրտի մի մասա, չնայած հիմա բավականին դա արդեն անցել է, կամ մի մասա, որոնց կյանքի նպատակը ամուսնանալ, ընտանիք, եւ դրանով սահմանափակվում է նրանց կյանքը, դա շատ ցավալի է իրականում, որովհետեւ մարդ միշտ պետք է ինքնակրթվի եւ ավելի զարգանա, մեզ մոտ դա մի քիչ կաղում է։ Աղջիկներ, իսկ ինչով եք դուք պայմանավորում, բացատրում այն հանգամանքը, որ գրեթե կամ գրեթե չէ, շատ աղջիկներ նման են իրար, սկսած մազերից, դիմահարդարումից, հագուստից, ցավալի փաստ, մարդիկ չունեն իրենց իդենտիկ լինելու, տարբերվելու հատկանիշը, նախ շատ ապշում եմ փողոցում միանման պլաստիկ վիրահատություններով մարդկանց տեսնելով, դա սարսափելի է իրականում։ Իսկապես, այո, չունենաս քո եսում ասում։ Ամեն դեպքում նորաձևության ոլորտում, եթե նրանց թվում է, որ դա նորաձև է, ես վստահաբար կարող եմ ասել, որ դա նորաձև չէ։ Նորաձևությունում նորաձև է ավելի կրեատիվ լինելը, տարբերվելը, դու պետք է ինչ-որ մի բան քեզանից բերես այդ աշխարհ եւ ավելացնես, ոչ թե կրկնօրինակես։ Այդ պլագիատ տարբերակը շատ վատ է, ես խորհուրդ չեմ տա միանշանակ։ Անուշ, դուք ինչ կասեք։
Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր խնդրի խորքում ընկած է կրթությունը։ Ես ինքս 3 տարի դասավանդել եմ համայնքներում ու համայնքներում ավելի խորացված է, այսինքն իրենց դգտումները մի քիչ երեխաները ավելի այլ են, մտածում են, որ Երևան գան, այդ նույն ձեր ասած պլաստիկ վիրահատություններ տանեն, ինչ որ ունենան նույն կատեգորիաները, ինչ որ իրենց համար այտալուն են համարվել, մինչև այդ ունեցած այլ մարդիկ, ու դա գալիս է, կարծում եմ, թե սխալ դաստիարակությունից, թե մեր արժեքները ինչքանով սխալ ենք տալիս երեխաներին, այսինքն մենք ուսուցիչները, նաև ծնողները, այդ ամբողջ համայնքը միասին, պետք է միասին աշխատի, որ ունենանք համ հզոր հայրենիք, համ հզոր համայնք, որովհետև խնդիրները իսկապես շատ խորդ են գալիս, երեխաները արդեն 7-րդ, 8-րդ դասարանից զբաղվում են միայն իրենց արտաքին տեսքով, ընդհանրապես բնագիտական առարկաներին ուշադրություն չեն դարձնում, հիմնական հումանիտար հոսքն է, ու դա կարծում եմ, որ բերում է հետագայում այս հասարակությանը, ինչ որ ցավոք այսօր ունենք։ Բայց դա տարածվում է հայ հասարակության վրա, թե այդ խնդիրը առկա է առհասարակ։ Իրականում առհասարակ կա, բայց յուրաքանչյուրս մեր համայնքի, մեր հասարակության մասով ենք պատասխանատու։ Հատկապես երբ մենք փոքր ազգ ենք եւ մեր հանդեպ այդ մարտահրավերները ցավոք ավելի խոցելի են եւ տեսանելի։ Ու նաեւ շատ կուզեմ, որ չգիտեմ, ֆիլմի տեսքով կամ ինչ որ միջոցառումների տեսքով լինի, որ երեխաներին փոքր ժամանակից մոտեցնեն արվեստին, այսինքն մենք չդառնանք 18-20 տարեկան, նոր գնանք թանգարաններ, նոր արվեստի պատմություն ուսումնասիրեն կամ հայ նկարիչներին ընդհանրապես չիմանանք, այդ ամենից շատ կարևոր է ու նաև մարդու աշխարհայացի վրա բնականաբար ազդում է ու ձևավորում է նաև շատ լավ մարդիկ։ Իհարկե, իհարկե, ես կարծում եմ, որ ընդհանրապես այն ամենը, ինչ գալիս է մանկությունից, իսկ մենք բոլորս վերադառնում ենք դեպի մեր մանկություն եւ ինչպես Էքզուպերին է ասում, ենք գալիս ենք մեր մանկությունից, հենց մանկության եւ պատանեկության ժամանակ ձևավորված ճաշակն է, որ մեզ ուղեկցում է ողջ կյանքում եւ որքան ցածր է այդ ճաշակի նշաձողը, այնքան պրիմիտիվ ենք, այնքան սահմանափակ ենք եւ հակառակը, որքան բարձր է մանկության տարիներին մեր մեջ սերմանված ու ձևավորված արժեհամակարգը, այնքան հետո մենք կարող ենք դոմինանտ լինել եւ թելադրող լինել։ Շնորհակալություն, գեղեցիկ կանայք, ձեր գեղեցկության, ձեր արարածի համար, ձեր աշխատանքի համար։ Դուք ազնչապ շնորհակալ ենք։ Շնորհակալ եմ շատ, ապրեք։ Ես հիացած եմ ձեր աշխատանքով եւս մեկ անգամ, այստեղ ոչ մի կոմպլիմենտար, ոչ մի հաջողություն չկա, ուղղակի ապրեք դուք շատ լավ աշխատանքի համար։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ։ Սիրելի հեռուստադիտող, ես այս պահին ուզում եմ հիշեցնել, որ վաղվանից առաջ 16 մասից բաղկացած ֆիլմաշարը եթեր է հեռարձակվում 2-7-ից 5-7 ժամը 22:00-ին։ Կրկնությունը կարող եք դիտել հաջորդ օրը 00:05, ինչպես նաև 16:00-ին, եւ նաև շաբաթ օրը բոլոր 4 սերիաների կրկնությունը անմիջապես 15:00-ի Արմ լուրից հետո 15:30-ից սկսած։ Դիտեք մեզ, եղեք առողջ, անվտանգ եւ արևշատ։ Կհանդիպենք 2-7 ուղիղ ժամը 10-ին։ Ձեզ հաճելի հանգստյան օրեր։ Ցտեսություն։ Այս պահին առաջարկում եմ դիտել անոնսը, իսկ հետո դուք կարող եք հետևել մեր TV-ի մնացած այլ հաղորդումներին։ Ցտեսություն։ Արփիմեդիան եւ Ray Energy-ն ներկայացնում են նոր եթերաշրջանին ընդառաջ, պրեմիերա, վաղվանից առաջ։ Դիտեք 16 մասից բաղկացած հեռուստաֆիլմը սեպտեմբերի 19-ից, 2-7-ից 5-7-ի ժամը 22-ին Նուրի եթերում։Ձեռքիդ շպիտ դեմքիդ հերոսները քեզ կանչում է վաղվանից առաջ։ Նախագծի հովանավորներն են Արփինետ ընկերություն, Մոտոբլեք խանութ սրահը, Կարաս ազգային սննդի ցանցը, գլխավոր հովանավոր Ray Energy։
Արփիմեդիան եւ Ռեյ Էներջին ներկայացնում են։ Նոր եթերաշրջանին ընթարաջ, պրեմիերա, վաղվանից առաջ։ Դիտեք 16 մասից բաղկացած հեռուստաֆիլմը սեպտեմբերի 19-ից, 2-շաբթից 5-շաբթի, ժամը 22-ին Նուրի եթերում։ Նրնակը ձեռքիդ, ժպիտը դեմքիդ, հերոսները քեզ կանչում է։ Վաղվանի